Այժմ կորոնավարակի հետքերով վերջին 24 ժամվա ընթացքում աշխարհում գրանցվել է կորոնավիրուսով վարակման ավելի քան 31.1 միլիոն դեպք, ինչը ռեկորդային ցուցանիշ է։ Համավարակի սկզբից աշխարհում կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը հասել է 317 միլիոնի։ Աշխարհում COVID-19-ից մահացել է ավելի քան 5.83 միլիոն մարդ, ապակինվածների թիվը կազմել է 262 միլիոն։ Այս պահի դրությամբ աշխարհում գրանցվել է COVID-19-ի ավելի քան 49 միլիոն ակտիվ դեպք։